Итак, еще раз всем доброе утро, друзья. Здравствуйте, это наша ежедневная рубрика «Вопрос дня». Мы сегодня обсуждаем тему того, что в Национальном собрании Армении приняли как раз в первом чтении изменения в законе об оперативно-розыскной деятельности. Что эти изменения предполагают, друзья? Что отныне, после того, как закон будет принят, полиция будет иметь право нас прослушивать телефонные разговоры. В этой связи хотелось бы прямо сейчас поприветствовать депутата как раз парламента Армении Вагагна Говакимяна. Вагак, вы нас слышите? Барев здесь. Ну, для начала поблагодарю вас, что вы связались с нами, поскольку вы как человек, который изнутри уже знает эту ситуацию. Скажите, ну, странно будет звучать ваше мнение, потому что я так полагаю, что вы от той партии, которая этот законопроект пытается ввести в парламент, да? Տեսեք, ամենակարևորը ինչ փոփոխություն է արվում։ Այսինքն, այն ինչ դուք քննարկում եք, ես ձեր եթերում լսեցի, իրականում այդպիսի հարց ոչ քննարկվել է, ոչ ընդունվել է խորհրդարանում։ Գաղտնալսման իրավունքի ընթացքը, ամբողջ այդ կարգը մնում է նույնը, այսինքն, ինչպես ներկայումս է, օպերատիվ հետախուզության մասին օրենքով եւ քերական դատավարության օրենսգրքով այդ դատարանի որոշման հիման վրա է արվում։ Այլ կերպ ասած, այնպես չի, որ մեկը կարող է ումուզի գաղտնալսի, չի կարող։ Այս նախագիծը, որ առաջին ընթերցման կընդունել ենք, վերաբերում է կապուղիներին։ Ներկայիս կարգավորումներով կապուղիները տրամադրում է ԱԱԾ-ն, այսինքն ամեն անգամ, երբ որ ոստիկանությունը դատարանից որոշում է ստանում գաղտնալսման, պարտավոր է դիմի ԱԱԾ-ին, ԱԱԾ-ից ստանա կապուղի, որպեսզի կարողանա իր օպերատիվ հետախուզական աշխատանքները իրականացնել։ Ինչը հանցագործությունների բացահայտման դեպքում դանդաղեցնում է։ Պատկերացրեք, շաբաթ օրը, երբ որ ոստիկանությունը դատարանից ստանում է սանկցիան, ինքը պիտի սպասի մինչև երկու շաբաթ օրը, որպեսզի կապուղի ստանա։ Այսինքն, խնդիրը վերաբերում է կապուղու տրամադրման, այսինքն, այլևս այս օրինակից ընդունվելու դեպքում ոստիկանությունը առանձին իր կապուղին է ունենալու։ Բայց կարգը, թե ու ինչպես կարող են գաղտնալսել, այդ կարգը չի փոխվում։ Այսինքն, ոչ ոք չի կարող ում ցանկանա լսի, պարտադիր դիտի դատարանի որոշում։ Դա իմենա решение суда для того, чтобы полиция прослушивала։ Այսինքն, կլինի ոստիկանությունը, կլինի ԱԱԾ-ն, թե օպերատիվ հետախուզության իրականացման իրավունք ունեցող այլ մարմին, գաղտնալսումը ինչպես իրականացվել է, դա միայն դատարանի որոշումներով, այո, այնպես է շարունակելու, այդպես իրականացնելու, այսինքն, այստեղ ոչ թե գաղտնալսման կարգն է փոխվում, այլ փոխվում է ոստիկանության, կապուղի ունենալու հանգամանք, այսինքն, 2007 թվականից ոստիկանությունը զրկված է կապուղից, այսինքն, ինքնուրույն գործընթաց ինքնուրույն կազմակերպելուց։ Բարև ձեզ, այսինքն չենք սпасելու այս դեպքում արդեն ազգային անվտանգության ծառայությունից ստացվողը, այլ մի անգամից ինքը կարող է իրականացնել իր գործը։ Ինքնուրույն գործելու հնարավորություն է ստանում, ընդհանրապես այս նախագծի արդյունքում ես այլ կերպ ավելի այսպես բան ներկայացնեմ։ Պատկերացրեք իրավիճակ, երբ որ ոստիկանության տեսադաշտում հայտնվում է որևէ ԱԱԾ աշխատակից, ստացվում է, որ այդ ԱԱԾ աշխատակիցին գաղտնալսելու համար, երբ որ դիմի դատարան սանկցիա ունենա, պիտի դիմի ԱԱԾ-ին, որպեսզի, այսինքն, այս փոխադած վերահսկողությունը երկու իրավապահ մարմինների նախկին կարգավորումները վերացվել է, 2007 թվականից փոխադած վերահսկողությունը իրավապահ մարմինների վերացվել է։ Եվ ըստ էության ոստիկանությունը դարել է ոնց որ ԱԱԾ-ի ենթակայության կառույց։ Հիմա ընդհանրապես այս խնդիրն է լուծվում։ Այսինքն գործելու է եւ տարբերակը, եւ ԱԱԾ-ն եւ ոստիկանությունը կարող են գաղտնալսել այս դեպքում։ Տեսեք, մեզանում մեր օրենսդրությամբ օպերատիվ հետախուզություն իրականացնելու իրավունք ունեցող բոլոր մարմինները օրենքով սահմանված կարգով իրավունք ունեն գաղտնալսել։ Իսկ դա կարող լինել միայն դատարանի սանկցիայով։ Այլ կերպ ասած, պիտի լինի հստակ կասկածներ, որը դատարանում ներկայացնեն դատավորին, դրանից հետո դատավորը պիտի սանկցիա տա, այսինքն առանց դատավորի սանկցիայի չի կարող դա տեղի ունենալ։ Ու դա չի այդ, որ ասում են համատարած, լսեք, նման բան գոյություն չունի։
То есть вы хотите сказать, что просто так прослушать по решению какого-то просто обычного полицейского? Не хочу говорить обычного, это уважаемые люди, Чикаго. На самом деле. Чикаго. Этого быть не может. Чикаго. Дата вори ворошим птили. Дата они ворошим птили. Угу. Հրաշո։ Պարոն Հովակիմյան, մեկ հարց եւս քիչ առաջ քաղաքացիներից մեկն է հետաքրքրվում, թե ինչու ընդդիմադիր կուսակցությունները դուրս չեն գալիս ազգային ժողովից, եթե հաշվի առնենք, որ Պետուրքի մասին օրենքի, բալային համակարգի օրենքի դեպքում նրանց կարծիքը հաշվի չի առնվում։ Այսպեսի մի տեղեկություն, քանի ցանկանում եմ կարծեմ ուզում են ասել, որ եթե ընդդիմադիրները դեմ են հանդես գալիս, միևնույնն է այդ դեմ հանդես գալը ոչ մի բան չի փոխում եւ միշտ օրենքները անցնում, նախագիծերը անցնում են եւ մեծամասնությունը իհարկե նպաստում է դրան, որպիսի անցնեն։ Եթե ընդդիմադիրների խոսքը թեք չի անցնելու, ինչի՞ համար։ Հանկարծ օրենքի ընդունման դեպքում օրենքը ընդունվում է, եթե խորհրդարանի մեծամասնությունը կողմ է քվարկում։ Այդ թվում ընդդիմադիր քաղաքական ուժերի ներկայացած նախագծերը, որոնք այս գումարման խորհրդարանը արդեն անցած 10 ամիսներին ավելի շատ նախագծերի ընդդիմության կողմից առաջարկված ընդունվել, քան նախորդ, ասենք, գումարների, ամբողջ գումարների ընթացքում։ Նկատում ասենք, օրինակ 5-րդ գումարման ընթացքում ընդդիմության առաջարկած նախագծերի ընդհանուր ներկայիս արդեն ընդունվածից քիչ են։ Այստեղ ընդդիմադիր խմբակցությունների ձայնը միշտ լսելի, այսինքն, այստեղ արդյունավետությունն, այսինքն, ՕԳԳ-ն դիտի հաշվի առնեն։ Կարող է իրենք առաջարկություն ունենան, որը ընդամենը քաղաքական, իրենց քաղաքական նպատակահարմարության պայմանավորված լինի, բայց խնդրի լուծմանը չեն նպաստի, օրինակ, մեր կարծիքով, ենթադրեմ, իմ կարծիքով, օրինակ, հասկանալի չէ, որ ես դեմ կարծայեմ իրենց առաջարկին։ Այսինքն, այստեղ չկա նման երևույթ, որ ինչ որ ընդդիմությունն է առաջարկում, դա մերժում է, չկա։ Իսկ բալային համակարգը իմ կարծիքով այս փուլում մեր երթևեկության այս վիճակը կարգավորելու թերևս ամենաարդյունավետ միջոցն է այս փուլում։ Եթե կարող է հաշկվել, հետագայում կարող է ըստ կիրառման ընթացքում հայտեկած խնդիրների կարող է հաշկվել։ Если можно, у меня еще один дополнительный вопрос, поскольку вы как раз являетесь депутатом. Скажите, пожалуйста, вот я сама, мое личное мнение, когда смотришь, как проходит собрание, да, все говорят о разных каких-то законопроектах, вот закон о прослушке и так далее, балловая система и прочее, конституционные реформы, в общем, какие хочешь проблемы обсуждаются, но не обсуждается насущная проблема, это проблема краж. Массовая проблема, о которой никто пока в парламенте не говорил. Вы, как депутат, господин Овакимян, когда-нибудь планируете поднять эту тему вообще во всеуслышание в парламенте, чтобы, наконец, люди поняли, что в Ереване массово крадут абсолютно все, и полиция бездействует по этому поводу? Как-то будет решаться эта проблема? Օպերատիվ հետախուզության մասին օրենքում կատարող փոփոխությունը հենց ձեր հարցի պատասխանն է։ Ես քիչ ձեր հետ համաձայն չեմ։ Հենց դրա համար, որպեսզի ոստիկանությունը օպերատիվ արձագանքելու հնարավորություն ունենա, որովհետև բնակարանային ավտոմեքենաներից գողությունները, սովորաբար ես ասեմ, ինքը եթե տակ հետքերով բացահայտումը չգնա, թե շատ դժվարանում է։ Այսինքն, իսկ ոստիկանությունը, երբ որ պահանջում ասում են տակ հետքերով, ինքը ասում է գործիկակազմը չունեն, իսկ թվե գործիկակազմ, այս այն գործիկակազմերից է, որը որ ոստիկանության տրվելու է, որպեսզի ավելի օպերատիվ ոստիկանությունը արձագանքի։ Այս քննարկվում է, ես ասեմ, խորհրդարանում դա քննարկվում է։ Я понимаю, что конкретно этот законопроект, но вообще о проблеме, которая у нас сейчас остро стоит, хоть кто-нибудь в парламенте скажет? Вот у вас там острое обсуждение, но об этом молчат, как будто этого нет. Но с этой проблемой каждый житель Еревана столкнулся. Դուք չեք տեսնում հանձնաժողովներում ներքին քննարկումներ, այսինքն կոնկրետ այդ գողությունների, հիմնականում ավտոմեքենաներից գողությունների հետ, որ շատացել է, դրա հետ կապված խորհրդարանում բազմաթիվ քննարկումներ։ Այդ թվում ոլորտային հանձնաժողովում,
Այսինքն այնտեղ կան մասնագետներ, մասնագետ ես նկատել եմ ոստիկան, որ նախկինում իրենց առաջին մասնակցությամբ եղել են ոստիկանության համակարգի աշխատակիցը, իրենք այդ խնդիրներին շատ մոտիկից ծանոթ են, եւ իրենք մտահոգված են ու զբաղվում են դրան, այսինքն ինչ կարող ենք օրինակ անել, որպեսզի ավելի, այսինքն ոստիկանության գործիքակազմը ավելի արդյունավետ աշխատի, այսինքն դուք ուղղակի տեսնում եք Դալիճի քննարկում, այսպես այն դուք ներսի աշխատանքը հասկանալիա, որ դուք Мы судим просто я просто сужу как обычный человек, который смотрит на всё это и думает, ну вот опять депутаты закрывают глаза на реальные проблемы. Այո, ինչու է խնդիրը, потому что պետք է դրա մասին բարձրաձայնել, կարծում եմ գոնե մի անգամ խոսել, որ պիտի մարդիկ հանգստանան, ի վերջո հասկանան, որ այդ դրա մասին քննարկում տեղի է ունենում։ Տարբերակներից մեկը այն է, երբ որ լրագրողներն են խնդիրը բարձրացնում, մենք խոսում ենք։ Հիմա մենք բարձրացեցինք այսօր, հուսով ենք գոնե այս անգամ խոսեք եւ մարդիկ էլ եւս կլսեն։ Ձեզ զանգալի է դրա համար, որպեսզի ձեր եթերում, քան որ մեքենաներ, ավտոմեքենաներում մեր քաղաքացիներ միացրած դեսու, որպեսզի ճիշտ ինֆորմացիա ունենան խնդրի մասին։ Որպեսզի իրենք էլ իմանան, որ այս գողությունների հետ, օրինակ այս փոփոխությունը ինչ ուղի առնչություն ունի գողությունների ավելացման խնդրին։ Շատ շնորհակալ ենք ձեզ։ Պարզապես գիտեք ինչումն է խնդիրը, երբեմն այսպես լինում է, հայտարարություն է արվում, նախագիծը գնում է եւ ավելի մանրամասն տեղեկատվություն չկա եւ բնականաբար սկսում են քննարկումները, սխալ եւ ճիշտը խառնվում է իրար, այդ իսկ պատճառով նման մի իրավիճակ է ստեղծում։ Շնորհակալ ենք, որ զանգահարեցիք։ Ասացի, դրաման պետք է պարզապես մի փոքր ավելին բացել ճակերտները եւ ավելի մանրամասն ներկայացնել, որպեսզի ես, մյուսը, վարորդը, հասարակ քաղաքացին չասի, ինչու ինձ պետք է գախնալսեն, հնարավոր է գախնալսել ու պետք լինի գախնալսեն, հետո ասեն մենք կասկած ունենք եւ գախնալսում ենք, ինչպես զանգահարող մեր ռադիոլսողը ասաց։ А можно ещё последний вопрос уже от нашего слушателя, как раз которого вы, возможно, застали, Хачатур, который звонил, да, до вас. Он сказал, говорит: "Ну а почему не организовать какие-то народный какой-то опрос хотя бы по этому поводу или вообще по любому закону, который принимается? У вас планируется вообще хоть один народный опрос на тему того, какой, ну, на тему того закона, который вы в будущем планируете принять?" Тапес հարցումներ, հանրակրվեն, դա կոնկրետ դեպքերում է նախատեսում։ Այլ կերպ ասած, այս դեպքում չի նախատեսվում, այսինքն այս կոնկրետ դեպքում, տեսեք, այս դեպքում տեխնիկական խնդիր է լուծվում։ Այսինքն հարցում անցկացնես այն մասին, թե արդյոք մեր քաղաքացին համաձայն է, որպեսզի կապուղին միայն ԱԱԾ-ն չտրամադրի, այլ կապուղի ունենա նաև ոստիկանություն։ Հասկանում եք, ինքը արդեն աբսուրդի, այսինքն եթե մենք ամեն մի պետական կառավարման ամեն տեխնիկայի հետ կապած հարցում անենք, да, есть хала. Հարցումները ընդհանրապես արվում են։ Ну так вопрос будет дольше решаться, я понимаю. Սա հասկանալի է։ Քաղաքացիները իրենք մեր համանդրությունը հնարավորություն է տալիս, որպեսզի ստորագրություն, այսինքն նախագիծ ներկայացնեն խորհրդարանում քաղաքացիների ստորագրությամբ։ Քաղաքացիները իրենք կարող են օրենքի նախագծով հանդես գալ։ Այսինքն ինստիտուտ ունենք, նկատուն եմ, այսինքն պարտադիր չի իրենք հենց պատգամավորները կամ քաղաքական ուժերը դա նախաձեռնել, դա կարող քաղաքացիներ եւս նախաձեռնել։ Պարոն Հովակիմյանը, քաղաքացիների մոտ այնուամենայնիվ միշտ կամ վախ, որ իրենց գախնալուսում են, նույնիսկ այս օրենքից ու այս քննարկումներից առաջ միշտ քաղաքացիները ունեն մտավախություն, որ իրենց զանգերը գախնալուսվում են, այս սրա մասին ինչ կարող եք ասել։ Ես կարող մի բան ասել, որ մարդը երբեք չպիտի ունենա վախ, որ իրեն գախնալսեն, եւ նկատում եմ, գիտեք, վախը ինչի, այսինքն դուք երբեք չպիտի անես հանցագործություն, որ հետո վախենաս գախնալսեն։ Սկսենք այդպես։ Իսկ ինչ վերաբերում է գախնալսման ժամանակակից մեթոդներին, դա կոմերցիոն ընկերություններն են անում։ Նկատում եմ, դա այլ երևույթ է։ Ներկայիս տեխնիկայի դարում դա ոչ թե պետք է իրավապահներին կասկածել, այլ կոմերցիոն կառույցներին, որոնք որ իրենց մոնիտորինգների համար են անում, որոնք որ առևտրային գաղտնիքներ պարզելու համար են անում եւ այլն։ Իսկ դա հանցագործություն չի դիտվում, եթե իրենք դա անում։ Դա հանցագործություն է, բայց պիտի բացահայտես, որ ասեմ, իրավապահները պիտի իմանան, որ այսինչ ենթադրենք կամպանիան, չէ՞, գախնալուսում օրինակ։
Դերում պետք է զբաղվեն այդ հարցով արդեն։ Դե արտադրել, կա կոնտենտ է արտադրել, որը որ մարդիկ ասենք ներբերում են իրենց հեռախոսի մեջ եւ ակամա սկսում են տվյալներ տրամադրել։ Եվ վերջում շատ շնորհակալ ենք։ Եվ վերջում մեկ հարց, որը կխնդրեի, որպեսզի շատ կարճ պատասխանեք։ Ասացիք, որ գաղտնալուսումների հարցով քննարկում, որպես այդպեսին ժողովրդից կարծիք չեք կարող լսել, որովհետեւ դա տեխնիկական հարց է, իսկ Պետուրքի մասին, բալային համակարգի մասին ինչու չենք լսում։ Միայն դա, ասեք, Պետուրքի բալային համակարգի մասին շատ լսումներ ա եղել։ Այդ օրինագիծը քննարկվում է արդեն մոտ 1 տարի։ Այսինքն ինքը այս ընթացքում շահագրգիր կողմերին, մասնակիցներին, հասարակական կազմակերպություններին, իրավապաշտպաններին, բոլորին այդ օրինագիծը մշակմանը կարելի է շատ հսկա խումբա մասնակցել։ Շատ լավ, շնորհակալ ենք ձեզ։ Անչափ շնորհակալություն։ Спасибо. Спасибо большое, что вы связались с нами. Вот это уже радует, что сами депутаты вот так вот активно участвуют в обсуждении. Но мы тем не менее продолжим, конечно же, потому что я смотрю на Viber, тут уже огромное количество сообщений. Большинство, честно говоря, не согласны с тем, чтобы принимался этот закон. Но, в общем, друзья, конечно, нам и ваше мнение тоже очень-очень интересно. Итак, у нас прямо сейчас был в прямом эфире «Авроры» депутат парламента Армении Вагак Ховакимян. Друзья, но тема у нас продолжает обсуждаться. Мы сейчас продолжим с рекламой чуть позже. Кстати, если будет информация по пробочкам, обязательно тоже сообщим. Радио